Նրանք սովորական մարդիկ չեն, այլ արտասովոր փորձագետներ, որոնց այստեղ համախմբել է մեկ նպատակ, 5 մասնագետ և 1 գաղտնիք, բոլորի համար։ Ժամանը, աստղագուշակը, սեղմողը, պայծառատեսը և հոգեբանը պետք է անեն հնարավոր և անհնարին ամեն բան, որպեսզի բացահայտեն իրենց համար անհայտ մեկի ինքնությունը առանց նրա տեսնելու և լսելու։ Նրանք պետք է կարողանան մոտենալ ճշմարտությանը, ինչ գնով էլ որ դա լինի։ Միևնույն տաղավարում միաձուլելով գիտությունն ու միստիկան, երզգային մարդիկ պետք է կարողանան վերադառնալ գաղտնի յուրի անցյալ, ապրել նրա ներկայով և տեղափոխվել ապագա։ Նրանք 6-րդ զգայարանի փորձագետներն են, իսկ գաղտնի յուրը նրանց համար անհայտ բոլորիս հայտնի մեկը։ Առաջ բժիշկները եւ հոգեբանները էքստրասենսի գիտակցության գաղտնիքը խնամքով գողանում էին եւ օգտագործում սեփական էքսպերիմենտի համար։ Նրանք չէին ուզում իրենց համբավը զիջել էքստրասենսին։ Այսօր արդեն ամեն ինչ այլ է։ Յուրաքանչյուրը նրանցից գրում է իր անունը։ Ողջույն, այսօր կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարան։ Նա առաջիններից էր Հայաստանում, ով որոշեց գումար աշխատել կրակ կուլտալով, օդում ճախրելով և ընկերություն անելով վտանգավոր սողունների հետ։ Հրաբուխ կին մականունը ձեռք բերած մեր այսօրվա հերոսուհին ոչինչից չի վախենում։ Նա հավատացնում է, որ օձերը շատ ավելի մարդկային են, քան մարդկային կերպարով օձերը։ Մեր այսօրվա գաղտնի հյուրն է Քրիստինե Գրիգորյանը, նույն ինքը Թինա Քեյը։ Ողջույն, Թինա։ Ողջույն, Մերի ջան։ Ինչպե՞ս եք։ Աստուն փառք, շատ լավ։ Հաշվի առնելով ձեր զբաղմունքը, մասնագիտությունը, ես հուսամ, որ դուք օցերի չեք բերել այստեղ։ Ոչ այսօր, ամենայն դեպս։ Կրակներ չեն լինելու։ Ես ինքս տեղովս մեկ կրակ եմ։ Դիմել եք երբևէ գուշակների։ Ահա, իմ ընտանիքում մամա ազբան տենց հավատում եմ բան մեկ-մեկ տենց երեխա ժամանակ հիշում եմ ինձ տանում էին տենց տեղեր ինչ-որ բանը, ասում էին ես ինչ ռայոնում, ես ինչ գյուղում, ես ինչ նայող եկա, բան տենց բաներ հիշում եմ, բայց ես ինքս անձամբ ոչ հավատում եմ, ոչ գնում եմ դրան։ Կա ինչ-որ թեմա, որի մասին այսօր չէիք ուզի, որ բարձրաձայնվեր։ Երբևէ չեմ փոշմանում ոչ մի մարարքի համար։ Եվ չեմ ամաչում ու հպարտ եմ իմ անցած ուղիով, այնպես որ բացարձակ մաքուր անձնավորությունը և հոգեպես և ֆիզիկապես, ես կարծում եմ, որ վախենալու ոչինչ չի։ Դուք ունեք հնարավորություն դադարեցնելու այն թեման, որը ձեզ դուր չի գամ, կարող եք ասել ստոպ և կդադարեցվի։ Եղավ, բարի։ Այդ դեպքում հետաքրքրության համար եք եկել այստեղ։ Եվ հետաքրքրության համար, եւ որ իմ ընկերները ասում են բավականին ճիշտ է բան եւ այլն եւ այլն, դե ասացի դերավ ինչ անենք, հենց մի հատ հասկանանք արդյոք այս ամենը այդպես է թե չէ։ Ում հետ եք եկել։ Այստեղ եմ եկել իմ շատ մտերիմ ընկերուհու հետ եւ իմ մայրիկի։ Այս պահին միասին ծանոթանանք մեր փորձագետների հետ։ Ֆերնանդո Աբգարյան, շաման։ Ֆերնանդոին իր արտասովոր ունակությունները փոխանցվել են ժառանգաբար։ Կոկորդային երգի և հատուկ գործիքների վիբրացիայի օգնությամբ նա կարողանում է իրեն շրջապատել պաշտպանի չոքիներով և օգտվել նրանց ուժով։ Մարիամ Մեհրաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակը, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրն ինքն իրեն չի ճանաչել։ Կարպիսաս Պետունի, պայծառատես աստղագուշակ, դեռ մանկուց իր մեջ հայտնաբերելով 6-րդ զգայարանի առկայությունը, կարպիսը տարիներ շարունակ ուսումնասիրել է գուշակության գրեթե բոլոր եղանակները, իսկ այսօր հմտորեն տիրապետում է վերջիններիս։ Անի Գրիգորյան, պայծառատես, նա իր էքստրասենսոր կարողությունները բացահայտել է դեռ մանկուց, Անին հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հոգիների հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Գաբրիել, Սևմոգ, նա գուշակում է տարրոք հարտերով, իսկ հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։
Եթերում ամենա էքսպերիմենտալ հերուստաշոուն է, ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում։ Նրանք չեն տեսնում և չեն լսում գաղտնի հյուրին։ Իսկ գաղտնի հյուրը գաղտնի սենյակից հնարավորություն ունի հետևելու հաղորդման ողջ ընթացքին։ Առաջին փուլում փորձագետները պետք է նշեն հյուրի սեռական պատկանելությունը, արտաքին տվյալները։ Առաջին փուլում փորձագետներից յուրաքանչյուրն ունի անձնական իր գաղտնի հյուրից կամ կկատարի գործողություն։ Եվ այսպես բոլորին խնդրում եմ դնել ականջակալները, բացի Գաբրիելից։ Բարև ձեզ, Մերի։ Օհ, պրիվետ։ Այսօրվա մեր գաղտնի հյուրից ինձ փայբաժանացավ, կարծես թե սա բարձերես է ինձ տենց ատվում, շատ հիանալի, հրաշալի բարձերես։ Մեր գաղտնի հյուրը տղամարդ է։ Այ, շատ ուշի է, իհո։ Սեռապկություն վրան եմ աչքիս։ Մուկ աչքերով։ Սեր։ Կարճ մազերով, բավականին չուր։ Կիկբոքսինգ տարբերակով։ Դիվորներ։ Շատ խառը ալեկոսված կյանքով։ Բայ։ Որն ինք եկել է լրի ուրիշ աշխարից և գիտում է հիմա հեքիաթների աշխարում։ Դե իր մեջ է դիկա։ Բայց հեքիաթները… Կա ժամանակ, որ հեքիաթները վերջանում են։ Բարի ավարտով։ Բարի ավարտով։ Ով այդ մասին երկրորդ փուլին։ Հեքիաթը միշտ պետք է մարդու կյանքում առկա լինի, սիրելի Գաբրիել։ Անի։ Ահա։ Գաղտնի հյուրին խնդրել էի կոնֆետներ և ազնիվ մետաղ ոսկի։ Հյուրը կին արմատ է, բայց ես իրանից ավելի շատ զգացի տղամարդու էներգիա, ինքը կին է, բայց տղամարդու էներգիա է։ Շատ ուժեղ եմ կամ այնը, միշտ ասում են ծինան տղամարդ կին է։ Ինքը տղամարդ աղջիկա։ Բավականին գեղեցիկ կազմվածք ունի, մուկ գույնի աչքեր, բաց գույնի մազեր, այդերը մի քիչ դուրս, բարձրահասակ չեմ տեսնում, 157-58, 1.63 բոյս ու 30-ից 33 տարեկան կին եմ տեսնում, 34 տարեկան։ Մոտ է իրականությանը։ Մոտ է իրականությանը։ Այս կանը, այս փուլի համար։ Ֆերնանդո։ Թե մուլտիկ են չար հերոսներից։ Ինձ մասնաբաժին հասավ մեր գաղտնի հյուրից, այս ծրարը, որի մեջ կան լուսանկարներ մեր հյուրից, ինչ կարամ ասեմ, ես զգացի տղամարդկային շատ հզոր էներգիա, դրա համար շատ դժվար էր կողմնորոշվել ինքը հին է, թե տղամարդը։ Երեքներն ասեմ, որ ես ուժեղ եմ։ Ես կարճացեմ այն մտքից, որ նա կին է, միջնահասակ, իր մազերը երևի թե կլինեն ավելի մուկ, ավելի սև։ Բաց կաշտան։ Իսկական մազեր։ Տարիքը մոտավորապես 30-ից 35 տարեկան։ Ճիշտ է։ Ունի այսպես բարակոտ ունքեր, այդքան խիտ ունքեր չեն։ Սուտ ասեց, իմ ունքերը բացարձակ հանած չեն ու խիտ իմ բնական ունքերն են, Բրեժնև։ Ինքը շատ այսպես կոպիտոտ է, բայց այդ դրա մասին ես կշարունակի հաջորդ փուլում։ Եվ մի բան ասեմ, դաջվածքներ նա կարծես թե չունի, ես վերջացրեց։ Բացարձակ ճիշտ էր, այլ չեմ կաղանում դաջվածքներ։ Մարիամ։ Դեռ բոլոր երեքն էլ ճիշտ են ասում, բոլոր երեքն էլ։ Գաղտնի հյուրից վերցրել ենք նրա մատնահետքերը, ինչպես նաև խնդրել ենք, որպեսզի նկարի գոյություն չունեցող կենդանի, վերջում նշելով որտեղ է ապրում, քանի տարեկան է, ինչով է սնվում և նրա կյանքի կարգախոսը։ Գաղտնի հյուրը կին է, մայրացած, որովհետև մայրության սիմվոլը շատ գեղեցիկ է տալիս։ Իհարակազմ է, կարծում 50-52 կիլոգրամի սահմաններում և բարձրահասակ
չէ։ Ա, ճիշտ է ասում։ Իմ ամենանորման 50 կիլոգրամն է։ Տարիքը 34-ից 35 տարեկան։ Այո, 34 տարեկան, բրավո։ Միայն ձախ եւ աջ բութ մատերի վրա են պտտվող գալարներ, մյուս մատներում կամարներ են, որը որ սովորաբար նշանակում է, որ նման մարդիկ բավականին տարբերվող արտաքին են, այսինքն տարբեր զարդարանքներ, տարբեր բաներ, որոնք որ նրանց հասարակության մեջ տարբերակելի է դարձնում։ Այդպես էլ կա։ Մեր ասպարեզում բոլորը տեղեկ են, որ ամենա շատ քանակությամբ զարդեր այս ասպարեզում ունեմ ես։ Երկարավիզը, ճիշտ ասում։ Դեմքը լայն է, նեղ դեմք չունի, ճակատը նույնպես լայն է, կարծեմ ձայնի մեջ յուրահատկություն կա։ Այո, ես չեմ ծխում եւ ունեմ։ Ունի նուրբ վերջույթներ, բայց ոչ երկար վերջույթ է, իսկ ժեստիկուլացիան ակտիվ է։ Ճիշտ է ասում։ Ես ժեստերով եմ խոսում եւ ընդհանրապես շատ ակտիվ եմ։ Կարպիս։ Ես ստացա իր մի հատ փոկապ, նման վիզս անցնելով, ուղակ իրեն էներգիան նայելով, ինձ համար մի քիչ դժվար եւ մի քիչ էլ զարմանալի էր։ Փոկապները։ Ես այսպես մարդուց հանդիպման առումով շատ քիչ եմ ապրել, 1 կամ 2, մի քիչ շվարած իրավիճակի մեջ դրեց, քանի որ շատ էներգիայով, շատ շարժուն։ Այո, հատուկ փոկապ եմ ընտրել, որովհետեւ նա համ Առաջին փուլն ավարտված է, մեր հյուրի դիմանկարը կարծես թե նշմարվում է։ Իսկ ես ազդարարում եմ առաջին փուլն ավարտված եւ գնում եմ գաղտնի սենյակ զրուցելու նրա հետ։ Սպասենք մյուս փուլերին։ Հիմա սպասենք մյուս փուլին, տեսնենք ինչ են ասելու, ինչ են ավելացնելու։ Եվ այսօրվա գաղտնի հյուրը գերզգայուն փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը։ Մեր գաղտնի հյուրը Շատ դժվար էր կողնորոշվել ինքը, հին է, թե տղամարդ է։ Մի քիչ շվարած իրավիճակի մեջ դրեց։ Ինքը կին է, բայց տղամարդու էներգիա է։ Ինան տղամարդ կին է։ Ինքը շատ սենց կոպիտոտ է, կիկբոքսինգ տարբերակում։ Մի շխաղացող կերպար։ Նման մարդիկ բավականին տարբերվող արտաքին են նա։ Առջևում ամենահետաքրքիրն է։ Ողջ մի անցիծարդ։ Ինչում կմեղադրի յուրին պայծառատեսանին։ Առ ու ամոթ չունեցող մարդ է։ Ոնց են մեքենաները նվազի 1000 աբարոտ խամում են, չէ՞։ Այդտենց ինքը 1000 աբարոտ ձերը ընկած տղամարդուն խամում է ֆինանսապես։ Տղաների ընթաշքինագի նման փոխելով ման է գալի։ Եվ ինչու յուրի եւ մոգի ջուրը մի արվով չի գնա։ Նարինջով գուշակը նյարդերիս վրա ազդում է։ Իս ничего не выйдет ничего։ Այս անգամ շեքսպիրի տողերը իրանց չարթարացրի։ Բարձրուն իմաստով ոչինչից դուրս եկավ ինչ որ մի շատ հետաքրքիր բան։ Ինչի՞ տենց ագրեսիվ։ Գաբրիել, ինչու եք այսքան ագրեսիվ։ Ունեմ պատճառ։ Էներգետիկաս հաղորդում եմ, որ ես Գաբրիելին արդեն չեմ սիրում։ Ինչպես նաև ականատես կլինենք շամանի ինքնազգացողության կտրուկ վատացմանը, ինչն է դրա պատճառը, կբացահայտի հենց ինքը, փորձագետը։ Ինչ եղավ, լավ չես գում, լավ չես գում։ Չտեմ ասա։ Ումիա ռուկասի անիմելա։ Ինը շտո էտ ազնաչայտ։ Հիմա շատ ասելու բան ունեմ։ Այս ամենի եւ ավելի իմասին քիչ հետո։ Առաջին փուլն ավարտված է, ինչ կասեք ձեր տպավորությունների մասին։ Հետաքրքիր է, չգիտեմ, որ նախապես իմացած չլինեի, որ
նոր եմ այդ ամենը լրացրել, թե ես եւ այլն եւ այլն, ես կմտածեի, որ ça show-ը ու երևի թե արդեն իմ մասին գիտեին, որ ես գալիս էի նախապես։ Տպավորությունը այսպեսին է, առաջի տղամարդը ինձ ցնցեց, բավջե սպանեցին, որ ասեց. Լավնա, լավ բարձր երես, բայց ինքը աստատ տղա է։ Երկու օգի վրասին աստատ տղամարդը որոշել եմ ձեր ծրագրից հետո գնամ Սարավ, ինչ կարծիք ես կսասի, սերապողություն եմ տղամարդ դառնամ։ Ինձ թվում է նրանք ուղակի զգացել են ուժեղ կնոջ էներգիա, որը հատուկ է տղամարդ կանց։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, որովհետև իմ կամային ուժի պատճառով ասում են ինքը իր այս ուպորով, նապորով տղամարդ կինա։ Ես վստահ եմ, որ երկրորդ փուլում էլ ավելի զարմացած կլինեք։ Տաստված։ Հարգելի հերոստատիտող, ես վստահ եմ, որ հոյակապ եթեր է ստացվելու, իսկ մենք գնում ենք դեպի երկրորդ փուլ։ Շարունակում ենք երզգայուն մարդկանց մասնակցությամբ հերոստաշոուն, ես ազդարարում եմ երկրորդ փուլի սկիզբը։ Այս փուլում փորձագետների խնդիրը բոլորովին այլ է։ Նրանք պետք է կարողանան խոսել հյուրի անցյալից, մեկնաբանեն ներկան, ուղևորվեն նաև ապագա։ Պետք է պարզեն, արդյոք հյուրը ունի հիվանդություններ, գաղտնի կողմեր, թերություններ և արածներ։ Այս փուլում փորձագետները ևս ունեն անձնական իրեր և կատարելու են գործողություն։ Ծանոթանաք դրանց։ Մարիամ։ Ինքը շատ լավ բանամ, երևույթ է իրա օբշ իրա գործնությամբ շատ եմ իրան հավանում։ Գաղտնի հյուրին խնդրել ենք լրացնել մի քանի անավարտ նախադասություններ, լրացրել է իր ամենաուրախ և ամենատխուր օրերի մասին փոքրիկ դիպվածներ, ինչպես նաև գունային թեստ ենք արել, ընտրելով ամենահաճելի գույները գաղտնի հյուրի համար։ Շարունակենք վերլուծել գոյություն չունեցող կենդանին։ Կարպիս։ Իմ էներգիայի քարերից խոտապույսերի մեջ խառնելով դվի, որ ինքը նման խառն է, այս քարերի մեջ են, ես արի իր էներգիաս, որ երրորդ աչքով պիտի տեսնեմ իր ներքնաշխարը, այո, ես այդ խոտապույսերը ինձ շատ բան ոնց որ ցցուցին արդ։ Գաբրիել։ Ես խնդրեցի, որ մեր հյուրը այս նարինջը միջպայի իր ձեռքի մեջ, որպեսի իր էներգետիկ դաշտը շփվի նարինջի հետ։ Նարինջով և իմ տարո քարտերով ես կփորձեմ բացահայտեմ ով է նա առաջին փուլի մեջ, միտը դեռ սխալվել է, նա կին է, տղամարդ կին։ Մի հատ էլ լպստիր այդ նարինջը։ Անի, երկրորդ փուլի համար գաղտնի հյուրից խնդրել էի, որպեսզի այս թռչնի վանդակի մեջի հեդուրին ինքը պահեր իր ձեռքի մեջ և ուղարկեր ինձ, որպեսզի կարողանամ բացահայտեմ նրա անցյալը, ներկան և ապագան։ Մի տեսակ ապագաս չեմ ուզում իմանամ։ Եվ Ֆերնանդո։ Ես մեր գաղտնի հյուրից խնդրել էի, որ այս ջուրը լցներ այս ամանի մեջ, որի մեջ կա աղ, որպեսզի ես կարողանամ հասկանալ, թե մեր հյուրը ինչ էներգետիկական դաշտ ունի, ինչ աուրա ունի և զգալ նրա անցյալը, ներկան և ապագան։ Դե տեսնենք։ Այն ամենը, ինչ կա ձեր ձեռքի տակ, ես ձեզ թողնում եմ, դրանց հետ պարզապես միայն 2 րոպե, ժամանակը գնաց։ Աբրակադաբրա։ 6-րդ զգայարանի փորձագետները պետք է կարողանան պատրել անտեսանելի վարակույրը և դուրս մերել գաղտնի հյուրի անհայտ կողմերը։ Չխախտելով իրենց տրված 2 րոպե ժամանակահատվածը, օգտվելով տրամաբանությունից և գործի դնելով ամենամոգականը, 6-րդ զգայարանը, ունենալով հյուրից իրենց հասած անձնական իր, քաղցրավենիք, մատնահետքեր և տարբեր այլ իրեր, դիմելով տարրող խաղակարտերին, ինչպես նաև օգնության կանչելով հանդերձյալ աշխարհի հոգիներին և կատարելով մոգական ծիսակարգեր, փորձագետները պետք է կարողանան բացահայտել գաղտնի հյուրի ներաշխարը, կապ հաստատել նրա հոգու հետ և գաղտնազերծել ամեն ինչ հյուրի մասին, չխնայելով ուժ և եռանդ։ Ստոպ, ժամանակը սպարված է։ Ինտեսակ ողմ եմ իրանցից արդեն։ Բոլորին խնդրում եմ դնել ականջակալները, բացի Կարպիսից։ Ես ես խոտապույսերով և քարերի էներգիայով շատ բաներ կար, որ ինձի թաքուն էր ուղակի և զարմանալի։ Անունով, որը սկսեցի, արդեն չկարողացա գտնել ուղակի առաջին քիրը, քանի որ ինչ-որ 2 անուն տեսա։ Այո, ունեմ Քրիստինեի իսկական անունը և իմ բեմական անունը Թինաքեյ։ Իսկ երկրորդ բանին արդեն ինքը շատ բուջուր տարիքին, մենք արաբերով մաու հեպ կսենք, ոնց որ Աստուծո տուրքը
արդեն ինքնին շնորհքները մեջտեղ վերած պետք է լինի։ Ճիշտ է, Սեյրը։ 3 տարեկանում առաջի բարի խմբակն եմ գնացել, մայրիկս ձերքս բռնած տարավ երաս բարի անսամբլ։ Իսկ հատկե վերջ ինչ որ ինքը որոշ դժվարություններ ունեցել է, ինչ որ կար ձեմ, որ ընտանեկան գաբի արումով ինքը մորը խնամքի տակ մնացած է, հայր չի տեսա, այսինքն գիտես, ինչ որ բաժանում կամփամը, բայց ես մորը խնամքի տակ տեսա։ Ընդհանուր արմամբ իր տաբի մեջ ինքը ոնց որ միշտ շարժուն եղած է, միշտ էպես հրվարար, բայց մեկ-մեկալ պաշտպանող։ Շատ, շատ արդարադատ մարդ եմ ես, ճիշտ եք։ Իր քոզնական գաբի մեջ ես ոստեղ կտեսնեմ, որ արաբերեն կիրիս մեջ։ Այ, ստոպ, ստոպ, ինչ եղավ, լավ չես գում, լավ չես գում։ Այստեղ են իմ տեղն էին անդրել։ Էներգետիկաս ենքան շատ էր այրվել, այլ չի մանում, որ իմ մասնագիտությունն է։ Արակավ, ում հեռուկաս է անիները։ Ինը շտո է տազնաչայդ։ Եմա շատ ասելու պանում եմ։ Կվատացավ ինչ-որ կալդաված էր անում, ինքը վատացավ ու կրակները սպնվեցին։ Շարունակեք։ Ուրեմն, ընդհանուր արմամբ իր կյանքի ոճի մեջը մարդոց օգնող, այսինքն գիտես, մինչև վերջին իրեն շապիկը, եթե մեկը սիրե հավանե, կարող է տալ իրեն, այսինքն գիտես, ճիշտ է ասում, ոքի շատ բաց է, վերջինս է կանեմ կտամ, որ իմանամ դաժը հացի փող չունեմ կտամ։ Ինքը գիտե, որ անորդեղ անպայման պիտի ունենա, քանի որ միշտ առջև գնացող է, այսինքն գիտես, միշտ ուզե հաղթական լինել, միշտ ուզե դեպի հաղթության գնալ։ Չեմ ուզե, գնում եմ ու գնալու եմ։ Անանք քարերի մեջ այդ էներգիան տեսա, որ նույնիսկ փողը այդքան չի հարցնում, այսինքն գիտես, ես երբեք շատ փող չեմ ունեցել։ Այդ փողի խատրին չէ, այսինքն գիտես, փողը մեկ կողմ մնա, բայց ես պիտի հաղթեմ դեպի վերջ։ Հա, կարևորը առաջի շտաս։ Այս քարի մոմենտով ես հոզ իր Գյանքի ծույքը տեսա եւ վերջինս 5 տարվա ընթացքում 6 տարվա ընթացքում ինչ որ պետք է ամուսնացած լինել եւ ադոր մեջ ես տղամարդ տեսա։ Ո՞վ ես կարգից։ Ուզում եմ տունը մնա։ Տղամարդի առումով ես կկարծեմ, որ տղամարդը ավելի ուրիշ, այսինքն կամ հիմնարկի վրա, կամ քաղաքական կետի վրա ուրիշ կորձ է անում, այսինքն իրեն հետ ընդհանրապես կապ չունի։ Ճիշտ է, իր հետ կապ չունի, ինքը արվեստիցան նաուշտեր։ Ինք քարի մեջ եւ մայրության մեջը ես տեսա ինչ որ երեխա, այսինքն գիտես, ինչ որ կկարծեմ, որ առաջինը աղջիկ զավակը Կամիլան է, ճիշտ է։ Այո, աղջիկը Կամիլայ անունն է։ Բայց ամենեբանը, որ հոստեղը մի հատ սկիզը որ տեսա, սկիզի մեջ ինչ որ կարող է ինքը այս շրջանների մեջ մայրության մեջ կամ մտել է կամ մտած պետք է լինի, եւ այդ ինչ որ տղա զավակ եմ տեսնում։ Դա դեռ շուտի լինի։ Գաբրիել, ձեզ ենք լսում։ Օ՜, Մերի, նարինջով գուշակը նյարդերիս վրա ազդում է։ Շեքսպիրի մոտ կար, շատ լավ տող էր, իզ նիչիվո, նի վիջիտ նիչիվո։ Այս անգամ Շեքսպիրի տողերը իրանց չարդարացրի, բարեց բուն իմաստով ոչինչից դուրս եկավ ինչ-որ մի շատ հետաքրքիր բան։ Այսինքն, շատ անգամ այն ինչ որ դուրս է եկել նորից ոչնչությանն էլ մատնվում է։ Ես ճիշտ է, ինքնա վստա հիմարություն, ու ես եղել եմ կամ բոյակապ ընտանիքում ծնված լավ կրթություն ստացած, ու կլինում դա։ Գաբրիել, կոնկրետ կարող եք խոսել։ Օ, կոնկրետ երկ կարող եմ, ուրեմն սենց մեր հյուրը կերտել է ինքը իրան, քանի որ մինչև այն կյանքը, որ ինքը ունեցել է, այդպես ունի հիմա ներկայումս, ինքը այդ կյանքի տերը չի եղել, բացարձակ, ասկի մոտ էլ դաժը չի քայլել, դերասաններին, հաղորդավարներին։ Մոտիկ չեմ եղել դու, դե լսեք։ Միգուցե ման գուցե մեր շատ ցանկացել է այդ աշխարհին մոտ լինել։ Ցանկացել եմ, ես չեմ ուզում փոքր ժամանակ։ Ես չեմ ուզում, դա իմ կյանքն է, ես ծնվել ու մեծացել եմ այդ աշխարհի մեջ, ցավոք Գաբրիել, դուք սխալվեցիք։ Ամենապիս մասերն էր, մոտենանք այն մասերին, ինչի մասին պատմեց նարինջը։ Թանկագինս
Նա ինձ պատմեց մի բան, որ իր ողջ հույսերը դրել է Աստծո վրա։ Տենց էլ կա, չէ՞ սա, մենակ Աստծո վրա լսենք դա։ Եվ ես եւս մեկ անգամ ասում եմ, որ ես հավատում եմ Աստծո։ Բայց в то же время նա մոլորվել է այն փնտրտուկների մեջ, որոնք տանում են իրան դեպի իր երազանքներ։ Ես կարծում եմ, որ մեր գույժակն է մոլորվել, ժողովուրդ ջան։ Այս կարը միշտ ասում եմ եկ բանի մասին, որ մարդ ունի մի երազանք, որին նա կարող է չհասնել այս կյանքում։ Աստված այնքան մեծ է, որ ես ինչ երազել եմ սկսած իմ առաջի զավակից, որ պետք կլինի աղջիկ, Աստված ինձ տվել է, շնորհակալ եմ քեզ, Տեր Աստված։ Նաև կարող զայրանալ, չխոստովանել, ասել ինչ ցանկանա, բայց ես մի բան ասեմ, մեր գաղտնի հյուրը մոգերից եւ մոգությունից հեռու չի մնում։ Աբսուրդ է դա, բավական չի հավատում։ Եթե վերադասում է այս ամենը ծաղրանքի, խորդ կտա է մի բան, եթե երկի խորդ ընդվում է, այն ինչ որ ձեզ տվել են, պինդ պահպանեք, քանի որ ոնց տվել են, այնպես էլ կարող են ձեր ձեռքից խլել, եւ դուք ոչ մի բան չեք անում։ Ես դեռ եմ լրիվ Եգիպտե։ Ինձ ոչ մեկ ոչ մի բան այս կյանքում չի տվել, միայն մայրս է ինձ կյանք տվել։ Ես միշտ ինքը ստացել եմ ու իզորել եմ թողնում։ Մեկ մոռացեք, ովքեր են եւ ինչ ուժեր են ձեզ բարձրացրել այս գագաթի վրա։ Խորամանկ։ Երանի չեր ունենային խորամանկություն։ Սրամիտ։ Կյանքի դժվարություններին եւ այլ ինչ որ փորձություններին քմծիծաղով մոտիցող։ Հնարավոր է, որ ես իմ մեջ ներքին ստրեսներ տանեմ, բայց իմ շրջապատը երբեք չի մնում, որտեղ ես լայն ժպիտով եմ, երբեք չեմ ուզում իմ մեջինը փաթաթեմ ուրիշի վզին։ Բայց մեկ բան կամ, ոչ մեկի խորհուրդի կարիքը դուք չունեք։ Բայց ինչի խորհուրդ տվեցիք, որ ոչ մեկի խորհուրդի կարիքը չունեմ։ Եվ կա մի գաղտնիք, որը դուք պահում եք շատ, շատ, շատ խորին վերսիտի մեջ։ Եվ որն է։ Դուք մարիոնետ եք։ Ձեր ձեռքերով, ձեր շրթունքներով, ձեր ձայնով անում են այն, ինչ որ ցանկանում են ուրիշները։ Բրավո։ Չեմ մեկնաբանի, կլռեմ։ Ուսամ որ դա կվարտվի։ Շատ երկար ճանապարհ եք անցել, ինչեւ հասել եք այս բանին, այս գագաթին։ Իհարկե, 34 տարեկան եմ, երբ ճանապարհ եմ եկել արդեն։ Իսկ ոչ մնացեք ջուր չտանի, գագաթն էլ տիրոջն էլ։ Ես լավ լողորդ եմ, ինչի՞ տենց ագրեսիվ։ Հա։ Հա չի, այո։ Եկել մի բան եմ ավելացնել։ Պետք չէ բոլորի վերաբերվել այնպես, ինչպես դուք վերաբերվում եք։ Ինքան վերևից ոչ մեկի չունի։ Կյանքը ինքան հասարակ է, այս ամբողջ ժողովրդը իրան այդ հասարակ լինելու համար ասել։ Սրանից վեր ավելին էլ կա։ Ու կարող է լավ չավարտվել։ Այսքանը։ Գաբրիել, ինչու եք այսքան ագրեսիվ։ Ուղեմ պատճառ։ Ահա։ Էներգետիկաս հաղորդում ես, Գաբրիելին արդեն չեմ սիրում։ Մարիամ։ Շատ, շատ եմ հավան։ Ամենա ճշտապա։ Սկսենք շարունակել գոյություն չունեցող կենթանու կերպարի վերլուծությունը։ Մասնագիտությունից եմ ուզում սկսել։ Պարուհի։ Նկատում եմ կրկեսային կերպար։ Ճիշտ է։ Եվ իհարկե չենք սխալվել մայրացած լինելու փաստը, բայց մասնագիտությունը շարունակելով ասեմ, որ պատահական ընտրված մասնագիտություն չէ։ Նա մանկուց ունեցել է արտիստիկ կերպար իր մեջ։ Մալադեց, աղջիկ, ճիշտ հոգեվան է։ Ամենուրեք նկատվում է կանացի կերպար։ Գաբրիելն ասաց, որ ես տղամարդ եմ։ Չեմ սխալվի, եթե ասեմ, որ բալիկը գաղտնի հյուրի աղջիկ է։ Ճիշտ է։ Եվ նա շատ կապվածություն ունի հենց իր մայրիկի հետ։ Այո։ Շատ է սիրում մայրը, մայրիկին։ Գաղտնի հյուրի մոտ կա 3 սերուն՝ իր մայրը, ինքը եւ բալիկը։ Բրավո։ Տղամարդու կերպարը, տղամարդու կերպարը բավականին թույլ է, չնայած որ չեն երևում որոշակի ամուսնալուծություններ, ստրեսներ եւ այլն, բայց դավաճանություններ նրա կյանքում եղել է, որտեղ ամենատխուր հիշողությունները նա կապում է դավաճանության եւ հիասթափությունների փաստի հետ։ Հայրիկի հետ կապված դավաճանությունը ես դա համարում ինձ։ Ամենառաջին նախադասությունը
ցավով պետք է նշեմ, որ ասում է իմ հայրը հազվադեպ սրիկա է եւ դրված չէ վերջակետ։ Այո, ճիշտ եմ ասում։ Պապան ստեղ չի դրանից է։ Միսով եմ լսում է։ Ինչու է այսպես գախնի հյուրը բարկացած ասում։ Չէ, շատ ուրախ եմ ասում։ Ձեռագիր անձեն աչքով կարելի ասել, որ էքսցենտրիկ մարդու կերպար է, ագրեսիվ, բռնկվող։ Այո, չէ, ագրեսիվ չի։ Որոշակի տեղերում նաև ինքնահավան, ամբարտավան, գոռոզ, նույնիսկ գլուխ գովան։ Չէ, չէ, բացարձակ։ Եմ վերջինի հետ համաձայն չեմ։ Չէ, միշտ ինձ են գովում, ես կարողանում եմ հասնել նրանց մարդկանց մոտ, որոնց գովան։ Նման մարդկանց կարելի է տեսնել, որ համարում են իրենց արդեն այն կետում կայացած մարդիկ, որ էլ տեղ չկա, այսինքն դա բարձր ինքնագնահատականը չէ, դա ուղղակիորեն այն մարդիկ են, ովքեր որ ունեն աստղային հիվանդություն։ Չէ, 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 սխալ եք։ Աստղային հիվանդություն ինչու նշեցի, միանգամից աստղերը աչքի զարնեցին գլխի վերևում դրված։ Չէ, լավ, էի, ես էլ արդեն մտածում եմ մի հատ նորմալ մեկը կա, որ խոսում է։ Յուրաքանչյուր մարդ իր հոգեսեռական զարգացման ընթացքում անցնում է մի քանի փուլեր. օրալ զարգացում, անալ, ֆալի, գենիտալային եւ այլն, այլն չծանրացնեմ ձեզ հոգեբանական գիտելիքներով։ Ուրախ եմ գախնի հյուրի հոգեսեռական զարգացման համար, որ բավականին զարգացման փուլի մեջ է եւ կարծեմ հաճախ նա ընտրում է սեռական կյանքի ոչ ավանդական ձևերը, որովհետեւ թե անալային հատվածում, թե օրալային հատվածում կան խիստ ընդգծումներ, մատնանշումներ, այսինքն դա նա կարևորում է։ Բնության գույները դեղինը կանաչ ընտրելով նաև միջնամասում մեզ վարդագույն է ցույց տալիս։ Իմ նշան դրեքը իմ ամբողջությունը անցել է վարդագույնի մեջ։ Հատուկ գույն ենք ունեցել։ Ինքը վտանգավոր գույն է կանացի զարգացման համար։ Ալկարմիր անկողին։ Հաճախ վարդագույնը նախընտրում են չհասունացած կանայք, ոչ թե չհասունացած կերպարային առումով, այլ եսի ներսում։ Նման կանանց հիստերիաները կլինեն ամենահաճախ հանդիպողները։ Միևնույն ժամանակ ինձ ուրախացնում է, որ գախնի հյուրը մայրական դերն է կարևորում։ Ուրախացնում է, որ նա ամենաերջանիկ հիշողությունը կապում է երեխայի հետ, բայց միակ վտանգավոր կողմը որպես մասնագետի վարդագույնն է եւ հոգեսեռական կյանքի զարգացման որոշակի մատնանշումները։ Եվ ամենահաճախ սկսվող նախադասությունը, որտեղ ես եք գրում, եսը գրեք մեծատառով, որովհետեւ այդտեղ եսի առողջությունը ավելի ամուր է լինում։ Հիմա հասկացաք, որ աստղային հիվանդությամբ չեմ տարապում։ Թե չէ սաղ ես էր եմ ատառով կգրեի։ Ամեն դեպքում ինքը գոռոշ չի, այդ լրիվ սխալ էր։ Մարդամոտը ուշակ շպտող։ Եվ աստղայինը իրան չի տարել, ինքը ընդհանրապես չի սիրում իրեն աստղ ասում։ Անի։ Չեմ կարի մի հատ մամայիս տեսնեմ։ Ուսումնասիրելով գախնի հյուրին, ես եկա այն եզրակացության, որ ինքը կին է, բայց շատ պինտ ասեմ, հա, այդ ձևի կին է։ Շատ-շատ ամուր եմ, արդեն բազմիցս ասեմ, դրանք չեմ ուզում արդեն անդրադառնամ իրանց ասածներին, ուզում կոնկրետ ուրիշ բան ասեմ։ Ես իմ կարտերը հանեմ։ Հոգեր տարիքում ինչ-որ մի հատ սեփական տուն է ապրել, որը որ ճաղեր եմ տեսնում, ռեշոտկաներ։ Հա, նանկա։ Ու ինքը սենց ոնց որ լամպի լույսի տակ, հա, նստել է ու ինքը անընդհատ սպասել է ինչ որ մի հատ տղամարդու։ Ես չեմ տեսնում, որ այս հյուրի կյանքում իր պապան կա։ Բացարձակ պապայի կարիք չեմ ունեցել, բացի բաց այսօր սահանդության ասում իմ մաման համ պապայ աղել համ մամա։ Իր պապային ու մամային ես տարանջատված եմ տեսնում իրարից։ Իրան փոքր ժամանակ ես տեսնում եմ, որ իր մազերը այդքան էլ երկար չի եղել, ցավոք ամբողջ կյանքում երկար է եղել։ Նոր եմ կտրեք ստացին։ Ու ինքը վեշնի խնդիրներ ա ունեցել աղջիկների հետ, ծեծ կրծվել, քաշքշվել։ Հա, նոն, տենց ա եղել։ Են որ ասում են առու ամոթ չունեցող մարդ ա։ Չեն նշանակում առու ամոթ։ Ինքը ցելով դրել ա, որ էս պետք է իրանը լինի, պետք է լինի։ Նպատակասլաց ա։ Ու հետաքրքիր մի բան, որ իր մեջ ինձ ուղակի համ դուր է գալի, համ զարմացնում է։ Հաջող տղաներն են, չէ՞, աղջիկների քթից բռնած վրացնում։ Բայց հյուրի պարագայում ինքն է տղերքի քթից բռնած վրացնում։ Ոնց են մեքենաները լվացքի հազար աբարոտ խամում են, չէ՞։ Այդտենց ինքը հազար աբարոտ ձեռը ընկած տղամարդուն խամում ա ֆինանսապես։
Ինքը բոլոր տղեկին սենց մադերի վրա կարա խաղացնի։ Բոլոր տղեկին, բոլոր տղեկինը։ Ունի մի հատ աղջիկ երեխա, բայց իր կողքին ես ամուսին չեմ տեսնում։ Բախ, Մարտա ամուսնացած։ Չէ, ես ամուսին ունեմ։ Ինքը այն մարդկանց դասին չի պատկանում, էլի որ պիտի սենց ամուսինը ասի, այսօր էս ճաշը էփի, ես կամ ուտեմ ու վերջ կամ իրա վրա կորան։ Իմ ամուսինը չասի ճաշը էփի, որովհետև ինքը շատ լավ գիտակցում է ինքում հետ ամուսնացել եւ բացի դա ես հոյակապ խոհարարեմ առանց դրա։ Ես իդեալական կառավարում եմ դա։ Իրա կյանքում որ կդրուկ փոփոխություն ա եղել, երբ որ ինքը երկրից դուրս է գնացել, որ ինքը դուրս ա եկել Հայաստանից։ Իրա կյանքում եղել ա մի հատ տղամարդ, շատ հասուն, կայացած տղամարդ, ոչ թե երդասարտ ու գեղեցիկ տղամարդ, չէ, այլ հասուն տղամարդ ա եղել, որը որ ֆինանսապես ահագին ապահովված մարդ ա եղել։ Բացարձակ։ Այս հյուրը, այդ մարդուն, ֆենց գիտեք ոնց, ոնց որ սա այդ մարդու ունեցածը ինքը վեկալելա իրան, չի ոչ թե թալանե կողացնա, ինքը յուրաքանչյուր տղամարդու կարան ենց անի, որ իրան միշտ նվիրեն այն ամենը, ինչը լավն է, ինչը թանկ է։ Ինչի լավ, անին արդեն հասկան բաներ ասում։ Ինքը շատ լավ փող աշխատում, քաղաքում բոլորը գիտեն, երբեք իր մտով չի անցել ինչ-որ մեկին գրփի չրփի կամ ուրիշից ինչ-որ շահույթ ունենա, երբեք։ Ինքը շատ անշահախնդիր երեխա է, շատ։ Ու ինքը երբեք չի մտածում, թե «Վայ, իմ սիրտը կլցվի, ես նեղություններ կապրեմ»։ Իհարկե ոչ, չեմ վախենում։ Իր պարագայում տղաներն են վախենում, որ մի օր ինքը կասի տեսյուն։ Շատ վաղուց է, որ տղաներին ասեմ, ես վաղուց ամուսնացած եմ։ Տեսնում եմ փոքր տարիքում, որ ինչ-որ տեղից սենց գլխի վրա ընկելա ներքև։ Փոքր չէ, մեծ տարիքում եմ ընկել։ Տեսնում եմ գլուխը վնասված, օթային ակրոբատիկայի ժամանակ կրկեսում եմ ընկել։ Իշտա։ Ինքը սենց մի հատ կարկախոսել ունի, էլի որ իբր մի անգամ իրա բախտը չի բերել, էլ երկրորդ անգամ իրա ինչին է պետք ամուսնանա։ Բայց թե ես կասեի տենց մի մտածի, քու բախտը չի բերել, ավե բերել ա էլի, քու համար քու հաջույքներով տղաների ընթաշկինակի նման փոխելով ման ես գալի։ Ճողջողջ։ Ամաշտ լավ էլ դու ես անում, պաշարում ես, անում ես։ Եթե իրան լսենք, պետք է սրվորը Օլիվեր լիներ ուրեմն։ Ես ուսում սաղազգի տղաները լսում են, գուզենա իմանայտում եմ ձեզանից մատերի վրա ֆռացրել, խաղացրել։ Կարծում ման այստեղ լիարժեք սխալվեց։ Իրա կողքին ես ներկապահին սիրած տղամարդ եմ տեսնում։ Միանշանակ։ Ոնց որ այդ տղամարդը, այդ տղան, հա, իրան բավականին շատ է սիրում ու իրան անկեղծ է նվիրված։ Սիրում է երեխայիս հայրն իհարկե։ Ես առաջի անգամ եմ սենց աղջիկ տեսնում, այսքան պինդ, այսքան, չգիտեմ, ամուր, որ ինքը իր հիմքերի վրա սենց հաստատուն կանգնած է, էլի։ Ինքը ուժեղ մարդ է։ Ուզում եմ անին ասեմ, բայց ոնց որ դուք էլ եք շատ այնց ամուր տղամարդկին։ Ես բավականին անցյալում իրան տեսնում եմ լիքը ֆինանսական նեղություններ, հա փոքր հասակում, բայց հիմի ես իրա ֆինանսական վիճակը կայուն եմ տեսնում։ Բայց իհարկե հսկայական մեծ տուն ա սարքում։ Անի ջան, վարկով տուն ունեմ ու ազիմ ծերծերին զորով այդքան աշխատելով հասեմ, շատ վատ է պատկերացնում, եկեք չգիտեմ ում ունեցվածքն եմ տարել։ Չգիտեմ, ապրել ենք շատ վատ, շատ պուճուրիկ անհասկանալի տան մեջ, նենց որ կարծում եմ անին լիարժեք սխալ։ Շատ ա սիրում շկեղությունը, ճոխությունը, այն ամեն ինչի ինչը թանգ ու լավն ա, ինքը սիրում ա։ Ա, ինքը ճոխություն սիրում ա, փայլեր, քարեր։ Հետո չի սիրում ճոխություն։ Արդեն այո, արդեն ես իմ կյանքը հասել եմ այնտեղ, որ ես պետք ա լավ ապրեմ ու թանկարժեք, այլ չեմ ուզում վատ ապրեմ։ Ու ասեմ, որ իրա կյանքում անցյալում ինքը լիքը երեխաներ, հա, փանել ա ինչ արեց, գիտե՞ք։ Ոյ, իրանից հեռույա, ահաբոր։ Որտեղ իրա արգանդում ես անվերջանալի չսևավորված սաղներ եմ տեսնում։ Յուրաքանչյուր քին կարծում հենց ինքը անին հաստատ ունեցել է նմանատիպ դեպք իր կյանքում, քանի որ մենք կին ենք եւ կարող է ուղղակի չցանկալի հղիություն լինել։ Ընդհանեն ինչը վերաբերվում է այս ներկայացրած անձնավորությանը, ինքը կյանքի բոլոր տարիները ինչ կան որ ապրելու է, այս տղայի հետ է լինելու ու իրանցից մի հատ տղա երեխայ է ծնվելու։ Այսքանը։ Ֆերնանդո։ Հիմա տեսնենք այս մեր տղան ինչ ասելու։ Վախենալու կերպ արա այստեղ։ Օ՜, պրիվետ կոլեգա։ Մի հատ հարց ունեմ։ Իսկ մեր յուրը արդյոք ուզում ա լսի այն ինչ որ ես կասեմ։ Նայեց թե ինչ։ Փորձենք, դե եկել ենք լսելու, ոմա ինչ ասեմ, ասեմ չեմի խոսել։
Այո։ Այս ամենը ինչ որստեղ կատարվեց, դա պատահական չէր։ Լավ ֆոկուսնիկ չեք։ Որ ջուրը կարակ բաց թողնի, ամանը աղով տրակի, աղը այսպես դիպչի, ուղղակի պատահականություն չեմ կարող համարել։ Մի պարզ պատճառով, մեր հյուրի մոտ էներգիան այնքան բացասական է, էներգետիկ դաշտ է, որ այդպիսի բաներ էլ է լինում։ Բացասական չի իր էներգիան, շատ դրական է, շատ լավ էներգիա ունի եւ իր էներգիայով, աշխատասիրությունով ասում ամեն ինչ։ Բոլորն էլ սիրում են հենց այդ էներգիայի շնորհիվ։ Հյուրը մանկությունից սկսած մինչեւ այսօր եղել է շատ ցած պրոբլեմատիկներով, իր խնդիրներով ա եղել ու խնդիրները գալիս են միշտ ընտանեկանից։ Բացարձակ ընտանիքում նկատի ունեմ ասելով հորից, որովհետև կա այսպիսի մի բան, ես սկսեցի զգալ, որ հորական էներգիան գալիս է դեպի ինձ։ Հորական էներգիան ասքի ինչ չեք է, որ մնաս թե քեզ գար այդ տղա։ Ու մի պա ուղակի կանգ առա, կորեց մարդը, չկա, էներգիան ուղակի չեմ զգում, միգուցե մեր հյուրի սրտում գոյություն չունի այլևս։ Չի էլ ունեցել։ Սրիկա դրամը տեսել է։ Իմ պապան կա, ամուսացել է երկրորդ անգամ, ունի երկու երեխա եւ ապրում է իշխան գիտեմ Արգենտինայում։ Մնացած ոչ մի բան տեղյակ չեմ, չեմ ուզում լինել։ Ինքըից է պապային չի տեսել, այսինքն 3 տարեկանից լավելի փոքր, որը չի տեսել, հայր իրանով չի հետաքրքրվել։ Արտասահմանում ապրել, շատ լավ հնարավորություններ ունեցել ուրիշներին օգնելու, տոմսեր առնել, տանել իրանց մոտ, բայց ինքը երբեք չի մտածել, որ ինքը երեխա ունի։ Դա բերել է մինչ այսօրս մի քանի տարբեր խնդիրների մեջ յուրի կյանքում, որը այնն է, որ ինքը տղամարդկանց ուղղակի կարող է ապել։ Նեկապայից սկսած ես ունամ կապային։ Այո, կա։ Այսօր ամանը հոդս ցնդեց, դա մի բան է նշանակում, այստեղ մենք մենակ չենք։ Այն աշխարից կան մեզ հետ այստեղ ոմն հոգիներ։ Նույնիսկ հոգիներ։ Այո, ու դա նշանակում է մի բան, նրանց դուր չեկավ, որ ես սկսեցի աշխատել մեր հյուրի հետ։ Նրանց դուր չեկա, որ ես ուզեցա ներխուժել իրենց ՄԿ-ի մեջ հյուրի, որպեսզի հասկանամ ով է։ Եթե շատ մարդկանց կարող է դա թվալ, որ դա ուղղակի պաշտպանիչ բան է մեր հյուրի մոտ, ես կպնդեմ հակառակը։ Պաշտպանիչը երբեք այդպես չի գործի։ Պաշտպանիչը միգուցե բլոկ դնի, ես չկարողանամ ինչ-որ մի բան տեսել։ Երբեք, ես բաց եմ, բոլորի հետ բաց եմ, բլոկ չկա։ Դա բացասական է, որը ուղղակիորեն իր կյանքը ուտում է։ Թե ինչ է դա, ես շեշտեցի, ես տես բաներից չեմ ուզում խոսալ։ Եզրակացությունները կարող է անել մեր հյուրը։ Որ դեր շատ երջանիկ շատ լավ, իմ համար ինձ ոչ մի բան չի ուտում։ Բացի արվեստի բնագավառից, եթե ինչ-որ մի բան պետք է նորը արարեմ, ուրիշ ոչ մի բան ինձ չի կարող կրծել ուտել։ Վերջացնում եմ ես, շնորհակալություն։ Երկրորդ փուլն ավարտված է, ես գնում եմ գաղտնի սենյակ զրուցելու գաղտնի հյուրի հետ։ Այս ժամանակահատվածում փորձագետներն ուսումնասիրում էին գաղտնի հյուրի գաղտնի կողմերը։ Գործի դնելով գերզգայուն ունակությունները նրանք սողոսկեցին անցյալ։ Ու ջուր տարիքին մենք արաբերով մաու հեպտեցենք, որ փոր աստուծո տուրքը
արդեն ինքնի շնորհքները մեջտեղ վերած պետք է լինի։ Ճիշտ ասում եմ։ 3 տարեկանում առաջի բարի խմբակն եմ գնացել։ Ապրեցին ներկայով։ Էքսցենտրիկ մարդու կերպար է, ագրեսիվ, բռնկվող, ինքնահավան, ամբարտավան, գոռոզ, նույնիսկ գլուխ գովան։ Եվ տեղափոխվեցին ավագա։ Ինչը վերաբերվում է այս ներգաստիրած անձնավորությանը, ինքը կյանքի բոլոր տարիները ինչ կան որ ապրելու է, այս տղայի հետ է լինելու։ Ու իրանցից միած տղա երեխայա ծնվելու։ Արջևում ամենապատասխանատու եւ եզրափակիչ փուլն է։ Փորձագետները պետք է 10 լուսանկարից ընտրեն այն մարդու լուսանկարը, ում փորձում էին բացահայտել ողջ հաղորդման ընթացքում։ Երկրորդ փուլը եւս ավարտվեց Թինա, այս անգամ ինչ տպավորություններ ունեք։ Ինչը վերաբերվում է Անին։ Անին սկզբից կարծես թե շատ լավ էր խոսում, հետո չգիտես թե ինչի ինքը անցավ մեր հասարակական կյանքում օգտագործվող բառապաշարի։ Հա, լավ է սանում, բան ես էլ այդպես կանեի եւ այլն դուխով բան։ Նրա ոչն այդպես։ Կարում ես արա բան, շատ բան եմ կարում։ Հավատա ինձ, Մերի ջան։ Ես հատուկ ստոպ չասեցի ծրագրի սկզբում, դուք ինձ ասել եք, ես կարող եմ ասել այդ ստոպը։ Չեմ ասել այդ ստոպը, որպեսզի Անին ասեմ, Անին էլ է ինձ դուր գալիս որպես կին, եւ ուզում եմ Անին ասել, Անի, յուրաքանչյուր կին, ով որ ոտք է դնում կանանց, գից անցնում է աղջկանից կին, եւ կին է, եւ ունի ամուսնական կյանք կամ սեռական կյանք, մարդը կարող է ուղակի պատահականության շնորհիվ ուղակի անցանկալի հղիություն ունենալ։ Իմ դեպքում կոնկրետ իմ մարմինը, իմ կառուցվածքը, Մերի ջան, դա իմ վաստակն է։ Դուք չեք կարող այլևս թույլ տալ։ Ես ոչ թե այլևս չեմ կարող, ես ընտրում եմ այդ ժամանակահատվածը, ես 2 տարի ամուսնացած եմ եղել, նոր եմ երեխա ունեցել։ Երկրորդ երեխան ես իրոք սրտան ցանկանում եմ որ տղա լինի։ 1 տարի հետո կամ 2 տարի հետո, դա մաքսիմում ժամանակահատվածը, ասում ես անպայման ունենալու եմ երեխա։ Բայց մինչև դա շատ հնարավոր է որ անցանկալի հղիություն լինի, որ ես հասկանամ որ դեռ ես ֆինանսապես եւ ֆիզիկապես պատրաստ չեմ, որովհետեւ ծննդաբերությունից հետո սկսվում է հետ ստրեսային հզոր շոկային մի հատ հոգեվիճակ, որից կինը պետք է կարողանա դուրս գա։ Դուք ամուսնացած եք, այո։ Այո։ Ինչքան ժամանակ է։ Արդեն 5 տարի։ Երրորդ փուլն է, երբ պիտի փորձագետները գուշակեն նկարների միջոցով, դուք եք թե դուք չեք։ Դժվար է լինելու իրենց համար ամեն դեպքում։ Տեսնենք կհաղթահարեն փորձությունը թե ոչ։ Տա աստված։ Երրորդ փուլն է արջևում բարեկամներ, որտեղ Թինաքեյը փորձագետների արջև փորձություն է տեսնում։ Կհաղթահարեն թե ոչ, կտեսնենք միասին։ Շարունակվում է ամենաանհավանական հերոստաշոուն, ես ազդարարում եմ երրորդ փուլի սկիզբը։ Վերջապես հասանք ամենակուլմինացիոն պահին, երրորդ փուլին, որտեղ մեր փորձագետների առջև եւս մեկ խնդիր է դրված։ Ամենա հետաքրքիր պահը։ Հարգելի փորձագետներ, ձեր առջև դրված են ծրարներ, որտեղ կան 10 լուսանկարներ։ Ընտրեք, խնդրեմ, այն հայտնի մարդու լուսանկարը, ում մասին խոսել եք ողջ երեկոյի ընթացքում, իսկ դրա համար դուք ունեք ընդամենը 1 րոպե ժամանակ։ Ժամանակը գնաց։ Ժամանակը սպառված է։ Մարիամ։ Լավն է, Մարիամ։ Նրբակազմ պարուհի։ Ու ով մեզ հայտնի է նաև իր կրկեսային գերպարներով։ Մալաձեց աղջիկ։ Ինչպես նաև մայրացած կին, ով սակայն ունի հոգեբանական խնդիրներ կապված եսի հետ։ Կարծում եմ դա Թինա Քեյն է։ Կարպիս։ Ես Շվարադե, այսինքն գիտես Նաիր Ամովսիսյանի եւ Տինա Քեյի արումով, ես Տինա Քեյ եմ։ Բրավո, ապրի։ Գաբրիել։ Ապրիցինա դեմքը։ Այո, Մերի։ Բաշոտ լպիղ չերևույթը։ Երկու հոգու մեջ եմ
տատանվում։ Դե։ Դժվար է ընտրությունը, բայց նելով ձեր պարզ աչքերի մեջ մերի, կընտրեմ։ Թինեքեի։ Բրավո։ Անի։ Ինչպես նշել էի, գեղեցիկ կազմվածք և որ ամենակայուն բնավորությունն ունի և սիրում է տղամարդկանց քթից ման տալ, ես իմ ընտրությունը կատարել եմ Պարուհի Թինաքեի վրա։ Ֆերնանդո։ Հուսով կնեղվես մա Ֆերնանդո։ Տղամարդկանց հետ անհաջողություններ, տղամարդկային էներգիայով կին, որին հետապնդում են չար ուժերը։ Թինաքեի։ Այս անգամ բոլորը ճիշտ ասացին զարմանալի օրը։ Չար ուժերն հետապնդում, լսում ես։ Չար ուժերը։ Ֆերնանդոն իր կարծիքը չփոխեց։ Ընտրությունը կատարված է։ Մեզ մնում է միայն դիմավորել նրան տաղավարում, ինչի համար խնդրում եմ գաղտնի հյուրին լքել գաղտնի սենյակը և գալ տաղավար։ Արդեն այստեղ ես նրան սիրով հրավիրում եմ տաղավար։ Ահա և Թինաքեյը, բարեկամներ։ Բարև, բարև, կարմիրով։ Բարև, բարև։ Փոքսի մարզանքները ինչպես են անցնում։ Իդեալական լավ։ Այնպես ինչպես ձեր ապելսինի վրա մարզանքները։ Օքեյ, Գաբրիելին, ուզում եմ ամենավերջում թողնեմ, ես ուզում Անի ես զրուցել։ Նա զակոսկ, я согласен։ Нет, на десерт։ На десерт, это не так։ Ես գաբրիել։ Անի, լսում եմ։ Անի ջան, երկու բան խիստ դուրս չեկավ։ Քանի որ պարզ մարդ եմ, ուզում եմ վաղը ձեզ փողոցում, մեկ այլ վայրում, երբ որ մենք իրար կտեսնենք Անի ջան, ես ուզում եմ մենք շատ լավ իրար հանդիպենք, ողջագրվենք ու ոչ մեկս մեր գլուխը չկախենք, որովհետև ես սիրում եմ պարզ ու արճակատ հարաբերությունը։ Երկու կոնկրետ բան իմ դուրս չի գալիս։ Արգանդի մեջ տենում եմ երեխաներ, որոնց հանում են բան այդ աբորտ եւ այլն, այսինքն ինքը կատեգորիկ դեմ է դնում բաները։ Յուրաքանչյուր կին համայն աշխարհի մակարդակով անկախ ազգայնության, պատկանելության եւ կրոնի միանշանակ կարող է անցանկալի հեղյություն ունենալ։ Իմ պարագայում, Անի ջան, իմ մարմինը, իմ հացն է, իմ ջուրն է։ Թինա, դուք հիմա բացատրում եք, թե ինչու եք հեռացրել երեխաները։ Չէ, ես մա ուզում բացատրեմ, որ դա շատ տգեղ երևույթ է եւ պետք է այդ արտահայտությունը եւս մեկ անգամ այս տաղավարում օգտագործել։ Բայց երբ է ինքը երեխաները դամ հեռացրել։ Ես ասել եմ, որ ձեր մեջ տեսնում եմ չձևավորված զարմ։ Իսկ այդ հանցանք չի, ոչ մի բան ինձանից չեմ հնարել ու անհետեցություններ դուրս չեմ տվել ու ոչ էլ անդաշ վերաբերմունք եմ ցուցաբերել հյուրի նկատմամբ, ինչ անեմ, որ տեսել եմ, որ ինքը երեխաներ ա հեռացրել։ Փող չհեռացներ, ես էլ չասեմ։ К вашим услугам։ Դուք անդադ ինչ որ հարց եք ուզում ինձ հղել, լսում եմ ձեզ։ Ես պարզապես մի քիչ խառնվածության մեջ եմ, հիմա իհարկե հասկանում եմ, դա միգուցե բեմական ստիլ է, իմիջա Մերլին Մոնրոյի։ Ասեմ, что никакого сравнения с оригиналом у вас нет, даже просто мимолетного сходства. Իսկ եթե որ ինչ որ մի բանի մեջ գույություն ունի, խախ դարտն կեղծիկա, կներեք այսքանը։ Ես այս ձեր բարի վրա ուզում եմ ձեզ ասել, որ բոլոր ձեր 5-ի մեջից միակ խաղացողը դուք եք։ Այո, ոմանք հավատում են, ոմանք ոչ, ոմանք վախենում են հավատալ, մյուսներն էլ այնքան են հավատում, որ առավոտները սկսում են աստղագուշակի վերլուծություններով։ Դե ինչ, 6-րդ գայարանը կրկին գործիքը դնենք հաջորդ շաբաթ։ Շատ շնորհակալ եմ բոլորիդ, կներեք։ Այո։